Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի այրինակիցներ, այսօր ուզում եմ ուղղակի արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության բոլոր նախաձեռնությունները, լինի դա խաղաղության գործընթացն արագացնելը, Ռուսաստանից բացի այլ երկրների ձենք զինամթերք ձեռք բերելը, կամ նույնիսկ արևմտյան երկրների հետ տնտեսական համագործակցության խորացումը, ունենում են 3 կոշտ քննադատ. Ռուսաստանի ԱԳ ներկայացուցիչ Զախարովան, Ադրբեջանի նախագահ Ալիևը և Հայաստանի ընդդիմությունը։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի բրյուսելյան հանդիպումը ևս նույն բախտին արժանացավ։ Չնայած ակնհայտ դրական արդյունքներին, ընդդիմադիր որոշ շրջանակներ սա հայտարարեցին դիվանագիտական պարտություն։ Զախարովան անհանգստացավ, որ այն կարող է սրել լարվածությունը տարածաշրջանում, իսկ Ալիևը այն համարեց Հայաստանը Հարավային Կովկասում զինված ֆորպոստ դարձնելու փորձը։ Բրյուսելյան հանդիպումից հետո ադրբեջանական կողմը սկսեց կրակել հայկական դիրքերի ուղղությամբ, փորձելով լարել իրավիճակը։ Որոշ ընդդիմադիրներն էլ կեղծ հայրենասիրական ճառեր ասելով թափառում են Տավուշի սահմանամերձ գյուղերում, ըստ էության ադրբեջանցիներին նման փորձելով սահմանային բախումներ սադրել։ Փաստերն նույն են, ոչ միայն մեր ակառակորդների ու ընդդիմության նարատիվները, այլև գործողությունների տրամադրությունը։ Շնորհակալություն։ Գերամ Մանուկյան համեցեք։ Այդ բոլանդակությամբ ելույթի համարձակությունը 3, տեքստի ընթերցանությունը 2։